Երկչուհի Սիլվա Հակոբյանը, ով հաճախ է հետևորդների հետ կիսվում անգեղծ ու հուզիչ գրառումներով ու հրապարակումներով, հերթական անգամ Ինստագրամյան իր էջի ստորի բաժնում տարածել էր իր կատարումներից մեկը ու դրանքից գրել էր. «Իմ երգացանկի ամենասիրելի երգերիցս մեկը, որն իզորու եղավ հաղթել անգամ անբուժելի հիվանդությանը», թե կոնկրետ ինչի նկատի ունի, երկչուհին չակերտները չէր բացել։ Հիշեցնենք, որ ընդամենը շաբաթներ առաջ Սիլվա Հակոբյանը հանդես էր եկել ծավալուն հարցազրույցով, որի ընթացքում արել էր մի շարք բացահայտումներ, խոսելով ամենատարբեր թեմաների մասին։ Սիլվան չէր կարողացել զսպել նաև արդյունքները։ Վայքից Երևան տեղափոխվելու և կարիերայի մեկնարկի մասին խոսելիս Սիլվան նշել էր. «Մենք կարողացանք մեզ գտնել նոր միջավայրում, բայց միևնույնն է, դժվարությունները շարունակվում էին, որովհետև անընդհատ տներ էինք փոխում, վարձով էինք ապրում. Էլի պապաս այստեղ վարձավիր էր աշխատում, մեր եկամտի միակ աղբյուրը դա էր, բայց երաժշտության հետ կապված ամեն հնարավորություն ստեղծել էր. Յուրաքանչյուր տան մի սենյակ տրամադրվում էր մեր պրոդուկտը ստեղծելու համար. Ամենամեծ խնդիրը ֆինանսական դժվարությունն էր, բայց հավատ կար, որ մի օր ամեն ինչ լավ է լինելու. Կարևորը մեր սիրտը բաց էր, մեր տան դուռը բաց էր. Ես խիստ ընտանիքում եմ մեծացել և այլ կերպ մտնել շոու բիզնես անհնար էր. Ես մինչ օրս ինձ հեռու եմ պահում շոու բիզնեսից. Ես շոու բիզնեսի մարդ եմ, բայց նաև ընտանիքի մարդ եմ, եղել են հուսահատության պահեր. Օրինակ, շատ մտերմացել եմ մեկի հետ, հետո հասկացել, որ դա իզուր էր. Ես միշտ դրանից եմ դաս քաղել, որ տեսել եմ այդ մարդը իմ հանդեպ հետո ուրիշ ձև է. Գիշերը երգը տարածվել էր ռադիոներով, բայց չգիտեին, թե ով է կատարում. Ֆինանս չկար տեսահոլովակ նկարը հանելու համար. Երբ Արամ Ավաքյանը լսել էր երգը, հավանել էր, հետո իր ստուդիա է գալիս Արմենչիկը, երգը լսում է, հարցնում է, թե ով է այս երեխան. Արամն ասել է, որ ֆինանսապես չեն կարողանում տեսահոլովակ նկարը հանել։ Արմենչիկն ասում է, ես կտամ գումարը, թող անպայման տեսահոլովակ ունենա։ Արմենչիկը վճարել է իմ առաջին տեսահոլովակի գումարը։ Ես այդ ժամանակ հասկացա, որ այդ պահը եկավ։ Շատ անգամներ զրուցել եմ Արմենչիկի հետ այս մասին, միշտ շնորհակալ եմ իրեն եղել ու մինչև հիմա։ Ինքը շատ բարի մարդ է ու եւ մեկ անգամ ապացուցեց իր բարությունը ու խնդրել էր, որ չասեմ, ոչ մի տեղ չնշեմ իր անունը, դա ինքը արել էր սրտանց, բայց ոնց կարելի է մարդու բարի գործի մասին չխոսել։ Ի դեպ, հենց այս պահին Սիլվան չկարողացավ զսպել արցունքները և արտասվեց։ Զրույցի ընթացքում երգչուհին խոսել էր նաև անձնական կյանքի մասին ու պատմել. «Ես 6 տարեկանում հանդիպել եմ իմ ճակատագրին ու չեմ իմացել. Ես ու Նորայրը Վայքեցի ենք, նույն դասարանում ենք սովորել ու դեռ փոքրուց ինքը ինձ է սիրահարված եղել ես իրեն. Երբ տեղափոխվեցի Երևան, մենք մի որոշ շրջան էլի շփվում էինք իրար հետ, բայց հետո կապը կորավ. Բայց դա մանկական հրապուրանք էր, հետո անցավ 22 տարի ու ես ցանկություն ունեցա հետ վերադառնալ իմ արմատներ ու հանդիպել Վայքի իմ դասարանցիներին. Կազմակերպելու համար գտա Նորայրի էջը, գրեցի իրեն լրիվ այլ էջից. Միասին կազմակերպեցինք մեր դասարանի հավաքը ու այդ ժամանակ և իմ սիրտն էր ազատ և իր. Նորայրին կրկին տեսնելով իմ ամբողջ մանկությունը վերապրեցի. Շփումը նորից սկսվեց. Սկզբում իր համար էլ էր դժվար, որովհետև չի պատկերացրել, որ իր կինը ճանաչված երգչուհի կլինի. Ամեն ինչ այն կարգի է հասել, որ չի էլ խանդում. Ինքը և ինձ է վստահում, և իմ ընտանիքին»։ Իսկ ինձանից ծախ նստած Հակոբյանիս ամենասիրուն կինը։ Ահա, սուսոս, բարևի հետևորդների։ Ահա, ինձանից աչ։ Ահա, հեն էլ Հոպարես, հենա։ Երկու հովո իրար կողք նստել են։ Ողջույն բոլորին, մենք գնում ենք վաքսավորելու մեր փսուն։ Խնդրեմ, իմ Սիմբո ախպերը, ես էլ խավոր կին եմ, ճիշտ եք ուշակել։ Իմ օրն էլ եկավ ժողովուրդ, հետո այն էլ հասավ։ Լավ ա լինելու։ Դե ետևում էլ Կիսուր մայրիկը, քերին, եղբայրը խառն ենք բոլորը, շատ հուզված գնում ենք, խավորն էլ ինչպես միշտ խոսում ա։ Մեզ հաջողություն։